Բարև ձեզ, սիրելի հետևորդներ, այսօր մենք միասին կպատրաստենք աղցան ցեզր, որի համար մեզ հարկավոր է 1000 տերևներ, որը ես նախորոք լվացել եմ և այսպես կտրտեմ. Քերած պանիր, սխտոր, հավի կրծքամիս, հավի կրծքամիսը պետք է եփենք շատ քիչ, 20-25 րոպե, որովհետև եփելուց հետո այն պետք է նաև տապակենք. Մայոնեզ, չորացած սուխարիկ, ես գնել եմ արդեն պատրաստի սուխարիկներ, դուք կարող եք տնական պայմաններում պատրաստել, սոյովի սոուս և նաև սիրնի սոուս, կարող եթե չունեք կարող եք չօգտագործել։ Նախ թավայի մեջ լստում եք թեթևակի բուսայուղ, ավելացնում ենք սոյովի սոուսը, շատ քիչ, և այնտեղ կտեղափոխենք մեր նախորով կտրտած հավի կրծքամիսը։ Կթողնենք որոշակի տապակվի, ընթացքում կխառնենք, տապակում ենք այնքան ժամանակ, մինչև որոշակի ստացվի վարդագույն գույնի, շատ մանր կտորներ չեն կանում։ Որոշակի տապակվելուց հետո հիմա այն կտեղափոխենք ափսեի մեջ, որպեսզի հովանա։ Մինչ միսը կհովանա, այդ ընթացքում մենք կպատրաստենք թանձրուկը, վերցնում ենք մայոնեզը, վրան ավելացնում ենք սոուսը, և ավելացնում ենք սխտորը, նաև կավելացնենք մի փոքրիկ սև աղացած պղպեղ, այս ամենը լավ կխառնենք, որպեսզի հետո ավելացնենք մեր աղցանին։ Ավելացնում ենք միսը, կավելացնենք նաև մեր պատրաստած թանձրուկը, եթե ունեք լոլիկ, կարող եք նաև լոլիկ ավելացնել, լավ տարածելուց հետո ավելացնում եք նախորոք քերած պանիրը, պանիրը տարածելուց հետո ավելացնում ենք արդեն չորահացը, մեր աղցանը արդեն պատրաստ է, տեսեք ինչ գեղեցիկ տեսք ունի, խնդրում եմ հավանելու դեպքում չմոռանաք, լայքեք և բաժանորդագրվեք, բարի ախորժակ։